Մաշա Զախարովան կարող է իսկապես մոտները պրոբլեմ կա աշխարհընկալման, հա, ճանաչողական հակասականության ինչ որ բան կա, կոգնիտիվ դիսոնանս կասեք, ուրիշ բան կասեք, էլի, հա, իսկապես մտածում են, որ երևի թե Ռուսաստանի Դաշնությունը մի ելած թափած ժողովրդավարական երկիր է, մի մարդասիրության կենտրոն է, մի մարդու իրավունքների պաշտպան պետություն է, էլ թուսուս, եւ իրեն համեմատում է Եվրոպական Միության հետ։ Այն որ պետական միավորումների կամ պետությունների միավորումների կառուցվածքի մեջ նենգափոխում է սույն մադամը, հա, այդ հələ գնա ու կա, այդ մի առանձին կինո է։ Բայց զորով շարով չի ուզում նկատել, որ Ռուսաստանի Դաշնությունը, այսպես ասած, մայր կայսրություն է, որին ինքը ուզում է միացնել իր պոկված գաղութներին։ Եվրոպական միության դեպքում այդպիսին չէ վիճակը, այդ չէ էլի վիճակը։ Շատ-շատ 1-2 խոշոր պետություն ժամանակին 1-2-3 պետության վրա իշխանություն են ունեցել։